Հայաստանի կոնգրեսը նախընտրական քարտաշավի շրջանակներում այսօր մարզային հանրահավաքանդիպումներ անցկացրեց Արարատի մարզում։ Առաջին հանդիպումը կայացավ Մասիսի ընտրողների հետ, հաջորդիվ Արտաշատներ, Այգավանը, իսկ վերջին կանգառը Արարատներ։ Հականդամների խոսքով մեր երկրի ամենացավոտ թեման արտագաղթն է։ Կոնգրեսի ղեկավար կազմը այդ հանգամանքով եւ վախի մթնոլորտով էլ բացատրեց ընդդիմության հանրահավաքների սակավամարտությունը։ Հականդամ թիվ 17 ընտրատարածքում մեծամասնականով առաջադրված Գագիկ Ներսիսյանն իր հերթին ելույթ ունենալով հավաքվածներին խորտվեց ճիշտ ընտրություն կատարել եւ քվիախցիկին մոտենալուց առաջ մի լավ մտածել, թե ում են ձայն տալու, քանի որ հենց իրենց ընտրությամբ է պայմանավորված նոր սերնդի ապագան։ Հիմա չի կարող սա երկար շարունակվել։ Ինչպես չշարունակեց Լիբիայում Կադաֆին, Եգիպտոսում եւ այլն, չի կարող, 40 տարի են կառավարում, սանք չեն հասնելու 40-ի, 20-ի, 30-ի, այդպիսի բան չկա, մենք պիտի այս խնդիրը այս տարի ավարտենք, որովհետեւ այս ընտրություններին հաջորդելու են նախագահական ընտրությունները, մենք ունենք մեր տեխնացում, հզոր տեխնացում, խելոք, պարկեշտ եւ համպայման մենք հաղթելու ենք։ Իշխանությունը այս երկրում աջակիցներ չունի։ Կան աջակիցներ, որոնք վարչական են, կան ուժային կարույցներ, կան վախեցնող կարույցներ, որոնք իրավունք չունեն քաղաքականությամբ զբաղվելու, բայց զբաղվում են միայն քաղաքականությամբ, հանցագործությունների հետևից գնալով, հարկեր հավաքելու փոխարեն, բոլորը սևեռված են Հայազգային կոնգրեսի խնդիրները բարձրացնելու, ժողովրդին հուսահատեցնելու, ժողովրդին վախեցնելու, համոզելու, որ մեկ է, ինչ էլ անեք, քվեարկեք, ոչինչ չի փոխվելու։ Մեր խնդիրը հետևյալն է, որ ազգային ժողովում Հայազգային կոնգրեսն ունենա լուրջ ներկայություն, ծառայակշիռ ներկայություն, եւ որպեսզի մենք կարողանանք իշխանապողության խնդիրը նախագահական ընտրություններում արդեն իրականանալի ու ռեալ դարձնել։ Սա է ամբողջ խնդիրը։ Ահա թե ինչու է պետք մեզ ձեր քվեն։ Մենք որ եկանք իշխանության, տարիի տարուկես չենք ծախսելու նոր ծրագրեր մշակելու վրա։ Մենք ուղղակի գործադրելու ենք դրանք։ Չորտաների ընթացքում ահկատների թիվը 270,000-ով ավելացել է։ Այսօր ըստ պաշտոնական տվյալների 35% ահկատ է, իրականում ավելի բարձր։ Երկիրը համայանում է։ Սա է վիճակը։ Եվ այսօր որքան է այս իշխանությունը, խոսի արդարադրություններից, արդարությունից, որքան էլ խոսի հավատից և փոփոխություններից, ակնհայտ է, որ եթե այս որակի իշխանությունը վերարտադրվի, ոչ մի լավ բան մեր երկրին չի սպասվում։ Ըստ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքով 90-ականներին չկար վախի այնպիսի մթնոլորտ, ինչպիսին կա այսօր։ Հաջողության կարող է հասնել միայն այն մարդը, որը ոչ թե ընդունակի միայն մեկ անգամյա ընդվզման, դա դուք շատ եք արել, այլ այն մարդը, որը պայքարում է մինչև վերջ, սա է, ուրիշ ճանապարհ չկա։ Եվ իմացեք, հետևողական պայքարը չի կարող արդյունք չտալ։ Ասում են ընտրակաշարտներ են բաժանում, վախեցնում են մարդկանց, դրա համար այս իշխանությունները չեն փոխում, այդպես չի, սուտ է, դատարկություն է։ Այդ ամեն ինչը միշտ եղել է, 98-ին էլ եղավ, 2003-ին էլ եղավ, 2008-ին էլ եղավ, միևնույն է, ժողովուրդը քվեարկեց այս հանցագործ իշխանությունների դեմ, ոչ Ռոբերտ Քորչայանն է ընտրվել, ոչ Սերժ Սարգսյանը, դա ինչպես է եղել, դա դուք եք արել։ Դուք եք եւ ես վստահ եմ այս ընտրություններում էլ ինչ կուզի ասեն վախեցած է, չգիտեմ դաշտերում գործ է անում, տանը նստած անիծում է այս իշխանություններին, միևնույն է այս իշխանություններին ձայն ոչ ոք չի տալու։ Անդրադառնալով հայ-թուրքական հարաբերություններին Լևոն Տեր-Պետրոսյանն նշեց, թե իշխանությունները գնացին հայ-թուրքական հանձնաժողով ստեղծելու ուղով, քանի որ ինքնուրույն չեն իրենց գործողություններում, ոչ լեգիտիմ լինելու պատճառով ստիպված են ենթարկվել արտաքին ուժերի թելադրանքին։ Անի Մարկոսյան, Աշոտ Մնոյան, Սլաքեմ, Արարատի մարզ։